Արև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի վարչապետ Սեթ Ամելիքյանի ելույթը 2021 թվականին Արևմտյան Հայաստանի Նեմրութներ այցելած է 171,000 մարդ։ Ադրբեջանը կպատրաստվի քանդել Շուշիի մեջ Արցախի Հանրապետության իշխանություններու ժամանակ կառուցված շենքերը։ Քիչերը գիտեն, որ Բաղեշի ամենահին անունը Ուազի է, Էդուարդ Մելիքյան։ Արևմտյան Հայաստանի շարք նահանգներուն մեջ հայտարարված է անվտանգության ժամանակավոր հադուկ կոդի։ Արևմտյան Հայաստանի խցկոնքի եկեղեցին բայթեցված է թուրքական իշխանություններու կողմէ։ Հայրաքելական եկեղեցին նշած է Հիսուս Քրիստոսի Սուրբ Ծննդյան և Աստվածահայտնության տոնը։ 2022 թվականի հունվարի 6-ին Արևմտյան Հայաստանի վարչապետ Սեթ Ամելիքյանը հանդես եկավ ելույթով, որտեղ խոսեցավ 2021 թվականի կառավարության կատարած աշխատանքներու մասին և նախանշեց 2022 թվականին կատարվելիք աշխատանքները։ Անոնք հիմնականը պիտի ուղղորդվին միջազգային անցուդարձի և Արևմտյան Հայաստանի ուղղ հայության շահերու պաշտպանությամբ։ Վերջավորության վարչապետը բոլորին, անոնց մեջ նաև 1920 թվականին Հայաստանը դեյուրե ջանցած երկիրներուն շնորհավորեց Սուրբ Ծննդյան տոնի առիթով, վարչապետի ելույթը ամփոփությամբ հասանելի է մեր գայքին։ Արևելյան և Արևմտյան քաղաքագրթություններու խաչմերու գին գտնվող աշխարհին իր ճամփարանով և հսկա արձաններով հայտնի Նեմրութները անցյալ տարի այցելած է 171,000 զբոսաշրջիկ։ Հիշեցնենք, որ Նեմրութը կգտնվի Արևմտյան Հայաստանի Սամոսատ նահանգին մեջ, բարձրությունը կգազմէ 2150 մետր, ներառված է ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային մշակութային ժառանգության ցանգին։ Զբոսաշրջիկներու 90% դեղացիներ են։ 2020 թվականին համաջարակի Երևանով այցելուներու թիվը կազմած է 52,000 մարդ։ 2022 թվականին կանխատեսված է ավելի մեծ թիվով այցելություն։ Շուշիի մեջ կսկսի Արցախի Հանրապետության իշխանություններու ժամանակ կառուցված շենքերու քանդումը, այս մասին հայտնած է hakin.az-ը։ Քանդվելու ենթակա է 6-5 արգանի շենք, ինչպես նաև խորհրդարանի շենքը և այլ կառույցներ։ Լրատվամիջոցներու փոխանցմամբ խորհրդարանի շենքը դեղույն կկառուցվի Մզգիթի։ Ավելի վաղ հաղորդած են, որ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հրամանակիր ստորագրած է 2022 թվականը Շուշիի դարի հրճագելու մասին։ Նախարարներու կաբինետին հանձնարարված է մշակել և իրականացնել Շուշիի դարվա հետ կապված գործողություններու ծրագիր։ Հիշեցնենք, որ նոյեմբերի 9-ին Ռուսաստանի, Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարները Արցախի մեջ ռուս խաղաղապահներու դեղակայման շուրջ պայմանավորվածություն ունին։ Ստորագրված է հայտարարություն, որու միջոցով Ադրբեջանին անցած է Արցախի 7 շրջանները, Շուշին ու Հադրութը, Փացարությամբ Քյուղմը, Քյուղեր Ասկերանի ու Մարդունի շրջանեն, ինչպես նաև Մարտագերդի շրջանի Թալիշ և Մադաղիս Քյուղերը։ Սեպակրերու և կարդեսներու ուսումնասիրող Էդուարդ Մելիքյանը թիմադեդրի էջին գրած է. «Գիտեմ, ոմանք կսեն, բայց այսալ քիչ հայտնի փերթ չէ, որ ես խոստացած էի միայն անդեսված փերթեր ներկայացնել. Այս մասին ցավոք քիչերը գիտեն, որ անոր ամենահին անունն է Ուազի. Այդպես այն գիշադակվի Ասորեստանի արքա Սարգոն Փեն և անգամ այդ մասնակետներեն չեք լսեր, որ այդ անունը ոչ այլ է, քան մեծ հայկի աղցնիկ». Նահանգի ազնված ցորքավարի ամենավաղ հիշատակումը, իսկ այս արդեն շատ կարևոր է։ Գրգնեմ, քաղաք հետակային կոչված է նաև այդ ցորի մեկ այլ անունով, Սալնոցոր և Լեռնանցկի անունով ցորաբահակ։ Իթեպ ասորական սեպակիր աղբյուրներու մեծ ցորաբահակ Լեռնանցկը, որու միջոցով գանցներ մեծ հայքի արքունի բողոդան, գիշադակվի թունի բունիցևով։ Բռնազավթված Արևմտյան Հայաստանի հակքարի և շրնակ նահանգներ են երկ Բաղեշի և անոր 308 քավարները մեկ տարիով հայտարարված են որպես ժամանակավոր անվտանգության կոդիներ։ Շատ քաղաքներու մեջ, հատկապես Դերսիմի, Շրնակի և Հակքարիի մեջ անվտանգության անվանդակ քյուղական բնակավայրերուն մեծ սահմանափակումներ եղած են։ Բաղեշի նահանգապետարանը հայտարարած է, որ նահանգային կենտրոնի և Թաթվան, Մուտքի և Հիզան քավարներուն պատկանող 308 քյուղերը հայտարարված են անվտանգության ժամանակավոր հադուկ կոդիներ։ Բաղեշի գլխավոր տնտեսության գոմե ահապեկչական գազմագերբության անդամը լալու և ահապեկչության ֆինանսավորման կանխարգելման մասին օրենքին հակասելու մեղադրանքներով բազմաթիվ անձերբերման ենթարկված են։ Փիտլիսի, Կոստանդնուպոլիսի, Մանիսայի և Մերսինի մեջ դուներու խուզարգություններու արդյունքին ցերպակալված է 8 մարդ։ Պատմական նյութեր ուսումնասիրող Խաժակ Սիրեգանյանը թիմադեդրի էջին գրած է, «Խցկոնքի եկեղեցին կգտնվի Անիեն 25 կիլոմետր հարավ Խցկոնք գյուղին մեջ, կառուցված է 7-10-րդ դարերում, բայթեցված է թուրքական իշխանություններու կողմէ 1960-ական թվականներուն»։ Հայրաքելական եկեղեցին հունվարի 6-ին նշեց Սուրբ Ծննդյան և Աստվածահայտնության տոնը։
Հունվարի 5-ի երեկոյան բոլոր եկեղեցիներուն մեջ տոնական բադարակ մատուցված է ի նշան Սուրբ Ձեննթյան հայտնության։ Բադարակեն յետք հավատացյալներ եկեղեցիներ են վարած մոմերը դարաձենդուն։ Հունվարի 6-ի առավոտ մատուցված է Սուրբ Բադարակ, որմէ յետկադարված է զրօրնենքի կարգ։ Բադարակի ճոխաչով Աբա Միրոնով գործնե ճուրը եւ հավատացյալները այդ ճուրեն դուն գտանին որպես օրնություն ու բուժիչ տեղ հիվանդներու համար։ Այնուհետև քահանան գայցել է հավատացյալներու դուները ավետելու Հիսուս Քրիստոսի ծնունդը, այստեղ են առաջացած է դնորենքի գարկը։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք հայ ժողովրդական ստեղծագործություն։ Տեսահոլովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։